Երիտասարդ արվեստագետներից բաղկացած Art Concept միջազգային ասոցիացիան պարբերաբար մշակութային նախագծեր է իրականացնում Հայաստանում եւ այս տարի մի փառատոն էլ կազմակերպել էր նվիրված դաշնակահար Հայաստանի ժողովրդական արտիստ Յուրի Հայրապետյանին։ Փառատոնի մասնակիցներն էին Հայրապետյանի տարբեր սերունդների ուսանողները աշխարհի տարբեր կետերից։ Գալա համերգից ծաղկակախ Ազատության համերգասրահում։ Իր ջազային կատարումներով Facebook-ը ցնցած 12-ամյա Աիդա Ավանեսյանն ու նոր անուններ փառատոնի հայտնություններից 12-ամյա Գուրգ Սարգսյանը այս համերգում հանդես եկան Գավրիլինի ստեղծագործություններով։ Art Concept միջազգային ասոցիացիայի գործադիր տնօրեն դաշնակահար Արմեն Մանասյանն էր ներկայացրեց Բեթհովենի Ֆանտազիան օպերայի եւ բալետի ազգային ակադեմիական թատրոնի սիմֆոնիկ նվագախմբի եւ դիվիզի երգչախմբի մասնակցությամբ դիրիժոր Կոստանտին Օրբելյան։ Thank you.
Thank you.
Thank you.
Իդեպ Art Concept միջազգային ասոցիացիայի նախաձեռնությամբ 2020 թվականի փետրվարին Մյունխենում նախատեսված է Արամ Պաչյանի տեսություն Ցիտ վեպի հիման վրա ստեղծված կամերային օպերայի պրեմիերան։ Կոմպոզիտոր Արսեն Բաբաջանյան, պարուսույցը Լուբա Ավակումովա, անիմատոր Եվա Մուրադյան։ Վերջաբանի փոխարեն նորանոր գաղափարներ ներկայացնող մշակութային այս հարթակը համագործակցում է նաև համաշխարային արտիստների հետ եւ Յուրի Հայրապետյանին նվիրված փառատոնի շրջանակում հատուկ հյուրներ Թավ Ջութակահար Նարեկ Հախնազարյանը, որ կատարեց Ռախմանինովի վոկալիզը։